Մարտի 27-ը թատրոնի միջազգային օրն է։ Այսօրվա առիթով չի կարելի մոռանալ մեր Նինոց Միլայի ժողովրդական թատրոնի դերասան-դերասանուհիներին՝ Ռոստոմ Ղարսլյան, Հմայակ Գրիգորյան, Սարուխան Ղարսլյան, Վանանուշ Գրիգորյան, Մարգարիտա Վարդանյանն ու շատ ուրիշներ, որոնցից շատերն այլևս մեզ հետ չեն, բայց նրանց անունները միշտ հնչում են ու կհնչեն, քանի դեռ հիշում ենք նրանց։ Դիտր դնջած հայտ համար սիրո առատ աղբյուրենա մի ափսոսա մեղքիդ համար սիրտդ մաքրող սուրբ հուրմյա թեսերն ասնի մի մորմոքա կմնա հուշ մաքուրենա սիրտդ թող միշտ խնդական լա։ Հազար ափսոս, որ աշխարհում մնայուն չէ ոչինչ։ Հազար ափսոս, որ տարիքը իրենն անում է, ու մարդու գործը մնում է կիսկատար։ Մշակութային կյանքը դա հեքիաթային աշխարհ է, իսկ հեքիաթը չպիտի ունենա ավարտ։ Թատրոնն էլ մշակույթի մի կարևորագույն մասնիկն է, որը սիրում է բեմ, ներկայացում, հանդիսատես։ Այսօրվա մեր տեսանյութի հերոսուհին երկար տարիների վաստակ ունեցող դերասան, պարուհի, մշակութային ակտիվ գործիչ Սուսաննա Մանոյանն է։ Ահա նրա պատմությունը։ Թատրոնը իմ մասնագիտությունն է, այսինքն թատրոն ասելով մենք սխալ ենք խոսում, ներկայացումներ, թատրոնը շենքն է։ Համենայնդեպս ես աշխատել եմ 68 թվականից կուլտուրայի տունը, աշխատել եմ որպես հրանգիչ, բայց բարեմ սորվեցու եւ ներկայացման մեջ եմ խաղացել։ Թատրոնը շատ կարևոր է ամեն ինչով, նա բազմաժանր արվեստ է, որի մեջ կա եւ բարարվեստ, եւ բեմական խոսք, եւ բեմական շարժում։ Բարդ է, բայց շատ հաճելի կենթանի արվեստ է։ Ես փոքրուց սիրել եմ, մինչև հիմա սիրում եմ եւ շատ ցանկալի է, որ մարդիկ գիտակցեն թատրոնի նշանակությունը։ Բարի կերտան երեխաները, ծնողները կուղարկեն, բարի, բայց լինի եւ թատերական խմբակներ, այսինքն դա պետք է օգնության գա դպրոցը, մանկավարժները, գրականության դասատուները, փոքր մանրապատումներ լինեն, փոքր ներկայացումներ լինեն, որովհետեւ երեխաների մեջ արմատավորվի թատրոնը։ Շատ կարևոր է, կենթանի արվեստ է, շփվել հանդիսատեսի հետ։ Դա մեծ առաջընթաց է։ Պետք է առաջ քաշենք արդիական թեմա, այսինքն այն թեման, որ հուզում է հանդիսատեսին։ Փոքր մանրապատումներ եւ ամեն ինչ լավ կստացվի։ Օրինակ 10 քանի տարի առաջ ես եկել եմ, աշխատել եմ երիտասարդական պալատում, բեմադրել եմ Ղազարոս Աղայանի Անահիտը։ Սկզբնական շրջանում ասում էին ոչ ոք չի գա, հանդիսատես չի լինի, բայց մենք այդ ներկայացումով ահագին գյուղեր շրջակայեցինք եւ հաջողություն ունեցանք։ Կարևորն է որ իմաստը հասանելի եղավ հանդիսատեսին։ Հանդիսատեսը զգաց, թե ինչ նպատակ ունի այդ ներկայացումը։ Ղազարոս Աղայանի Անահիտը։ Այդպիսի փոքր հեքիաթներ, մանրապատումներ պետք է դպրոցից։ Ինչի բարելի ու կերթան, բարելը հետաքրքիր է, բայց խոսքը չէ, միտքը, գիտակցությունը, պատմությունը, ամեն ինչը թատրոնով է իհայտ գալիս։ Տիկին Սուսաննայի մշակութային ուղին սկսվել է դեռ դպրոցական տարիներից։ Սկսել է իր առաջին քայլերը հուշարարից, հասել մինչ թատրոնի ռեժիսոր։ Այսօր նա չի աշխատում իր մասնագիտությամբ, բայց խոսելու, պատմելու, հպարտանալու շատ բաներ ունի։ Ես կանձայում եմ աշխատել, կանձայում եմ ներկայացում տերևը ազդատը, պատմական դրամայր, խաղացել են Սայաթը, Ղարսլյան Կարլենը, խաղացել եմ մի շարք ներկայացումների մեջ, օրինակ Բաղդասար աղբարի մեջ խաղացել եմ Անուշ, չնայած քննադատել են ինձ, որտեղ իմ կերպարած չէր համապատասխանել։ Խաղում էի Գրիգորյան Հմայակի հետ, ինքը իմ քեռիս էր, ազատ էր էլի։ Այդ ընթացքում խաղացել եմ Վարազդատ
դրամայի մեջ խաղացել եմ Աշխեն, որը հոյակապ հաջողություն եմ ունեցել, նույնիսկ արգավանդ թերթում, նույնիսկ պրոֆեսիոնալիզմին թերթեր ունեմ նմանցրել եմ, որ ես լավ եմ կատարել այդ դերը։ Ինչպես նշեց Սուսաննա Մանոյանը, թատերական կյանքը պիտի սկսվի դպրոցից, գրականությունից։ Երեխայի մեջ այն պետք է կյանք առնի, կարդալով, ներկայանալով ու ներկայացնելով։ Այսօր մեր ժողովրդական թատրոնը կարծես լուռ է, բայց այն չպետք է թողնել լռելու, պետք է տալ նոր շունչ, հոգի ու կյանք, ու այդ կյանքը պիտի դրվի հենց դպրոցից։ Ժամանակին բարել եմ աղջիկս, իմ բար սովորեցնողներս եղել են բարի պետական անսամբլի բալետմեստր Էդվարդ Մանուկյանը, Եդո Շաբոյանը, շատ եմ սիրել բարել։ Սկզբնական շրջանում իմ մասնագիտությամբ ուզեցի աշխատել որպես ռեժիսոր։ Այդքան հեշտ չէր, շատ դժվար էր։ Հետո սկսեցի պաշտորվեցնել։ Իր շատ լավ գիտեմ տարբեր ժամանակների բարերը, ազգագրականը, ժողովրդականը, լիրիկական բարերը, չնայած ես կողմնագից եմ մեր Ջավախյան աղջիկների հեզաճկում բարերը։ Ես երիտասարդությանը միակ մաղթանքս է ունենան խմբակներ, ինչպես բարի խմբակ, այնպես էլ ասմունքի խմբակ, թատերական 2 օր առաջ Երևանում Թմբկաբերդի առումը բեմադրել էին եւ ընդ որում հիմա արդեն երիտասարդությունը գնում է թատրոն։ Մի ժամանակ որ չէին ուզում, հիմա արդեն ընդունված է։ Ես կմաղթեմ ուշիմ ուշով հետևեն գրականության դասատուների դասերին, սովորեն դասերը, սովորեն մեր գրողների ստեղծագործությունները, դա է կարևորը։ Առածներիս համար երբեք չեմ ասելու ախո ափսոս, չարածներիս համար կասեմ ափսոս, հազար ափսոս։ Վահանդերյան ասավ ավաղ, ինչու դրի սրտիս կավանք, քանի սերեր, քանի հուրեր, զուր հանգցրի, հազար ափսոս։